Հարգելի ագնթիներ, կշարունակենք մեր լրատվությունը, իսկ այսօրվա մեր զրուցակիցն է Բելգիկայի գործարար, համասկայինի Բելգիկայի մասնաճյուղի Ադենավետ եւ համասկայինի Մելանկտոն եւ Հայկ Արսալյան ժամարանի բարերար ընտանիքի անդամ Արմեն Արսլանյանը, բարոն Արսլանյան, բարի եկածեք։ Շնորհակալություն։ Եվ այսօր Լիբանան ներգաղթյան ծերարիտ են օգտվելով, վիդյուզեմ խոսինք ընդհանրապես Բելգիկայի համասկայինի մասին, որովհետև հետաքրքրական է, որ վերջին տարիներում վերագազմված է Բելգիկայի համասկայինի մասնաճյուղը։ Եվ որպես Բելգիկայի համասկայինի մասնաճյուղի ներգաղթիչ, ես վիդյուզեմ մեզի նախ տեղեկություններ տաք համասկայինի մասին։ Այո, նախ բզդիկ ճշտումը, ես ինձ ավելի լիբանահայ Գսկամ կան դե Բելգիկայի։ Շատ լավ, շատ լավ։ Բայց ուրեմն համազգային հիմնվեցավ Բելգիկայի մեջ արդեն եղավ 2.5 տարի։ Պետք է զգացինք, որ հայկական առօրյա դպրոցները գաբ ունենան համազգայինի մայր վարչության հետ եւ անոր համար այդ երկու դպրոց համախմբվեցավ համազգայինի Հովանեին տակ առայժմ 60 աշակերտներով Անվերսի եւ Մեխլենի մեջ։ Եվ 60 աշակերտ երկու դպրոցներում մեջ։ Իսկ նախապես, այսինքն ուզեցիք, որ այդ դպրոցները լան համասկայինի Հովանեին տակ, սակայն նախապես այդ դպրոցները գային, գործեին։ Նախապես այդ դպրոցները գուսակցական մեր դաշնակցական գուսակցության Հովանեին տակներ, բայց գուսակցության նպատակը դպրոց հիմնելը չէ, ուրեմն առհամար ավելի հարմար եղավ համազգանի Հովանեին տակ անցնել։ Իսկ գրթական, ասենք, գործնեության կողքին, որովհետև ասենք հայկական վարժարանները, միօրյա վարժարանները համարվին գրթական աշխատանք, նաև համազգանը որպես գրթական եւ մշակութային միություն ունի նաև իր մշակութային գործնեությունը։ Արդյոք նաև կարելիություն է գա այս օրերուն Բելգիկայի մեջ ծավալել հայկական մշակութային կյանք։ Այո, գրթության հետ առընդեր գա բարի դասընթացներ, քաղարվեստական հայտակիրներ եւ անից որ հատկանշական է համազգային ու Բելգիկայի մեջ համախմբե բոլոր բելգիկահայ հոսանքները։ Բելգիկայությունը հիմնված է զանազան խավերը, նախ հին բելգիկացիները, որոնք ունեին չալտերեն առաջ, ավելցան չալտերեն վերջնորեն հայությունը, որ հաշվեր մոտավորապես 1000 հոգի, Լիբանանի պատերազմին 1000 հոգի եւս ավելցավ, հետո 1970-ական թվականներուն հին Հայաստանի, այսինքն Սասունի վերջին Արևմտահայաստանի վերջին քաղաքական հայերը Բելգիկա եկան հաստատվելու, որոնք քրդախոս էին, ադոնց համար արդեն բելգիկական քաղաքը չանք տպեց, որ դառնան հայախոս եւ ուրեմն, բայց զանազան հայ ադգեպեց ավելցավ ազատ անգախ Հայաստանի հայաստանեն հայեր, ուրեմն ամեն մեկը իր ագումբ ունի, բայց համազգայինը գհամախմբե բոլոր այս խավերը կամ հոսանքները, անա համար լավ է, որ ունենք ասանք իրապես համազգային միությունը։ Իսկ այսօր եթե խոսենք TV մասին, մոտավորապես հայկական քաղաքը Բելգիկայի մեջ քանի հազար հայ կհաշվի, եթե մոտավոր TV ունիք։ Մոտավորապես 25000 եղավ։ Այսինքն 1976-ին եւ Բելգիկա հաստատվեցան կար 2000, հիմա 25000։ Որպես համասկային ներգայացուցիչ բնականաբար դուք նաեւ գործարձեք քաղաքի հարցերը։ Այսօր եթե խոսենք մեր Բելգիկայի հայ քաղաքի հարցերու մասին, բնականաբար մենք սփյուռքի մեջ ամենամեծ հարցը որ գոյանանք միշտ ցուլումի հարց, հայ բահբանման հարց, լեզվի բահբանության հարց։ Ես այսօր միտուզեմ իմանալ արդյոք Բելգիկայի հայությունը որքան, ասեմ, հավատարիմ կմնա իր ավունքներուն եւ որքանով կգրնա բահբանել հայերեն լեզուն, ասիկ որովհետեւ չգա ամենօրյա հայկական վարժարան, կգործե միայն միօրյա հայկական վարժարան, արդյոք կփավարարի այդ վարժարանը։ Հիմա վարժարանեն ավելի, անինչ որ մեզի ավելի ծյուրացուց հայ մնալ, Հայաստանի անկախացումն է։ Ուրեմն Հայաստանը արևն է, որ մենք պետք է իրեն նայենք ամեն աշխարհի կողմերեն, եւ Հայաստանի եւ Սփյուռքի հայության հետ գաբը պետք է լա ավելի քան լոգ հոգեգանը, պետք է ան լա ուժական, պետք է ան լա դնդեսական, բոլոր ձևերով
հայմը, սպիրկա հայմը, որ հայ մնա, իր էությունը պետք է սահմանե Հայաստանով, իր գյանքը կորձունեությունը, և եթե գսենք օգնենք Հայաստանի դնդեցական վերելքին, ասել չէ, որ պիտի մեկ կողմ տնենք մեր դեղվույն հոգերը Լիբանանի մեջ, Բելգիկայի մեջ, Արժանտինի մեջ, ընդհակառակը օգնելով Հայաստանին, կօգնենք նաև մարդկության, ուրեմն կզարգացնենք միջազգային վաճառականությունը ունենալով լավ որակի ապրանքներ, որովհետև Հայաստանի մեջ շատ լավ առիթ ունենք լավ որակի ապրանքներ պատրաստելու, ամեն որովհետև հայ ազգը ինքնին շատ հաջող ազգ մնե և այդ բոլոր գարելություններ ունի լուրերում մեջ, արդեն ջադրագի մեջ երկրորդ անգամ համաշխարհային աղոյանություն ստացանք, որոնք որ շնորհավորենք մեր եղբայրները Հայաստանի, ուրեմն ասե, որ ընդհակառակը օգնելով Հայաստանի դնդեսական վերելքին կօգնենք նաև Լիբանանի, կօգնենք նաև Բելգիկայի բոլոր սպիրկի դարբեր քաղաքներում, ոչ միայն սպիրկի առումով, կօգնենք Լիբանանի ժողովրդին, որովհետև գեղեցիկ ապրանքներ կունենք, հոսք կզախենք եւ բան, որովհետև մեր ժամանակը կրեթե սպառած է, պարզապես վերջին շատ հագիր չարցում ունիմ, որովհետև նաև Բելգիկայի մեջ կորձեն մեծ տիպով, ասեմ, գաշխադին կորձարարներ, լատ մեգա ոսկերչության եւ քարավաճարության մարզի մեջ, նաև Հայաստանը որպես լեռնային երկիր հարուստ է նաև իր բնական, ասեմ, ադախծով, լայթ մեգա աթամատներ կամ արժեքավոր քարեր, այդ իմաստով արդյոք սերտ կորձակցություն կա Բելգիկայի կորձարարներու և Հայաստանի բեդության ձեզի մեկ բան ասեմ, հայեր ընդհանրապես շատ ժողովն էլ սիրող ժողովուրդ մենք, բայց կորձնական պետք է ավելի քայլեր առնվի Հայաստանի մեջ, որովհետև ամեն հայ իր մասնակցության հիման վրա լավ է, որ օգնե և մտածե ինչ ձևով գտնա իր կորձը Հայաստանի մեջ ներդում ներդնել, ադի, ած Բելգիկայի մեջ հիմնված էր հայ ոսկերիչներու միությունը, և հիմա եղած է միջազգային միությունը, որ իր դրական ազդեցությունը անշուշտ ունեցավ, բայց ավելի պետք է կորձնականը էլ ժողովներու ձիրեն անցնենք և կորձնականին սկսենք Հայաստանի մեջ։ Հույս ունեմ, որ խոսքը միշտ կվերածվի կորձի, շնորհակալություն այս գարչ հագիր ծրույցին համար, բնականաբար ավելի երկար ժամանակ չունենք, հաջորդին ավելի մանրամասն կխոսենք այս ծրագիրներու մասին, շնորհակալություն Արմեն Արսալյան ներկայացության համար։ Հարգելի ակնթիներ, այսքան այսօրվան համար, մեր հաջորդ հանդիպումը վաղը նույն ժամուն նոր լրատվությամբ, միջ այդ ցտեսություն։